ապշելու բան է։ Գերիներին Երևանում դիմավորում են Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանը եւ այլ ռուսական պաշտոնյաներ։ Այնպիսի տպավորություն է, որ Նորայր Նորիկյանի դիպուկ գրառումը։ Փաստաբան Արդար Հայաստան Կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը Facebook-յան իր էջում գրել է. Ապշելու բան է։ Ադրբեջանական գերությունից վերադարձած թվով 5 անձանց Երևանում դիմավորում է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանը եւ այլ ռուսական պաշտոնյաներ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունից որևէ իրավասում մարմին ներկայացուցիչ ներկա չէ։ Իսկապես որ տարօրինակ է։ Այնպիսի տպավորություն է, որ Հայաստանը որպես պետություն ամբողջությամբ դուրս է մղված Ադրբեջանի հետ ունեցած հակամարտության կարգավորման գործընթացից, եւ ամեն ինչ մեր փոխարեն որոշում են Ռուսաստանի Դաշնության համապատասխան մարմինները։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները որևէ բացատրություն ունեն այս հանգամանքի վերաբերյալ, թե մենք կարող ենք հասկանալ այնպես, որ մեր փոխարեն մեր հարցերով զբաղվում են ուրիշները։ Նյութի աղբյուր իրավաբան.net